Սա պատմություն է մարդկանց հետ գիտելիքներով կիսվելու մասին։ Առաջին անգամ Հայաստանում Տինկոֆն ու Ամերաբանկը համատեղ կազմակերպել են Տինկոֆ Ֆինտեք Միթափ։ Սա բացառիկ հնարավորություն է ՏՏ և մասնավորապես մոբայլ ոլորտի մասնակիցների համար ծանոթանալու ռուսաստանյան առաջատար թեք բանկերից մեկի փորձին և բարձրաձայնելու իրենց հետաքրքրող հարցերը։ Լսարանը շատ հետաքրքրված էր, ակտիվորեն հարցեր էին տալիս, խոսնակները, հարցերն ու թեմաները շատ լավ էին ընտրված։ Նման հանդիպումների ժամանակ հնարավորություն ունենք միանգամից ուղղել մեզ ուզող բոլոր հարցերը, ստանալ ամբողջական պատասխաններ և նաև ձեռք բերել կապեր, որոնք կօգնեն մեր հետագա գործընկերային հարաբերություններում։ Հետաքրքիր էր բացահայտել, որ երկու ընկերությունները պարբերաբար բախվում են նմանատիպ մարտահրավերների։ Նման են նաև դրանց լուծման ուղիները։ Դա որոշ չափով ինչ-որ կախարդանք է բացահայտում։ Գրեթե յուրաքանչյուր խոշոր ընկերություն ժամանակին փոքր է եղել և անցել է կյանքի ցիկլի տարբեր փուլերով, կատարելագործելով իր մոտեցումներն ու գործընթացները։ Շատ էի ուզում պատմել այն մասին, թե ինչպես ենք մենք աշխատում ֆինտեխ պրոդուկտի զարգացման ուղղությամբ։ Էկոհամակարգերի դեպքում հաճախորդն օգտվում է ոչ թե պարզապես մեկ պրոդուկտից, այլ մի խումբ պրոդուկտներից, որոնք բավարարում են նրա որոշակի կարիքը։ Մենք Տինկոֆի հետ այս ուղությամբ ենք գնում։ Ամերիաբանկը ևս նայում է այս ուղությամբ։ Կանխատեսում անել ինձ մոտ այնքան էլ լավ չի ստացվում։ Չեմ կարող ասել, թե ով կհաղթի ի վերջո, ինչ որ մոնոպրոդուկտային մոտեցում, թե էկոհամակարգային մոտեցում, բայց կարծես թե երկուսն էլ դեռ կարող են կիրառվել։ Ուղղակի պետք է տեսնել, թե ինչ կլինի հետագայում։ Սա առաջին միթափն է, հույսով եմ, ոչ վերջինը։